Նախնդրական քարոզարշավի մեկնարկը տրված է այսօրվանից պայքար հանուն խորհրդարան գնալու սահմանադրության փոփոխություններից մինչև նոր ընտրակարգով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ ու նոր սահմանադրությամբ ազգային ժողովի ընտրություններ։ Ինչպես հասանք այսօրվան մոլորակի էքսկուրսը, ուղիղ կապ 23-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով կան արդյոք քարոզարշավը սկսելուն խոչընդոտող հարցեր։ Այսօր Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է, սպարապետը կդառնար 58 տարեկան։ Վանաձորում ավանդույթի համաձայն հիշել ու մեծարել են մեծ հային և ստոմատոլոգիական ծառայությունները ապառիկով Էվա Դենտին նոր խոսքը այս ոլորտում։ Այս և այլ իրադարձությունների մանրամասներով հանդիպելու ենք ուղիղ ժամը 20-ին մոլորակ լրատվականի հատուկ թողարկման շրջանակներում։ Սպասեք մեզ։